Եվ վերջի հարցը՝ գնահատեք, թե հետևյալ գործիչներից յուրաքանչյուրը որքանով կարող է առաջնորդել հասարակության հոգևոր և հասարակական առողջացմանը և միասնությանը։ Մենք թվել ենք մի շարք գործիչների քաղաքական և հոգևոր և ունենք հետևյալ պատկերը։ Գնահատվել է բալային համակարգով, որտեղ 10 բալային համակարգով, որտեղ մեկը նշանակում է ընդհանրապես չի կարող, 10-ը նշանակում է միանշանակ կարող է։ Եվ մենք բերել ենք այստեղ միջինացված պատկերը։ Ամենաբարձր ցուցանիշը գրանցել է Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, 7.2 բալ։ Երկրորդ տեղում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ն, 5.7 բալ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը 5.5 բալ, Մեր ձևով շարժման առաջնորդ Սամվել Կարապետյանը 5.1 բալ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան 4.7 բալ, Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը 4.5 բալ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը 3.4 բալ, Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանը 3.3 բալ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Սերժ Սարգսյան 2.9 բալ և Ժառանգության կուսակցության առաջնորդ Րաֆֆի Հովհաննիսյան 2.8 բալ։ Ամենացածր ցուցանիշը գրանցվել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան 2.4 բալ։ Բայց վերադառնամ և նշեմ, որ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը 7.2 բալ և ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ն 5.7 բալ։ Ես կրկնեմ հարցը, գնահատեք, թե հետևյալ գործիչներից յուրաքանչյուրը որքանով կարող է առաջնորդել հասարակության հոգևոր և հասարակական առողջացմանը և միասնությանը։ Այսպիսով մենք ունենք հետևյալ պատկերը, որ ամենավստահելի տարբերակը դա Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի թեկնածությունն է 7.2 բալ ցուցանիշով։